Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Սիրելիներ, իրոք, ոնց որ քիչ առաջ ընթերցեցինք, թող իրոք Աստված օրհնյալ լինի, այս մեկ օրվա համար էլ, որ մեզ կյանք ա տվել, որ մենք գանք իր խոսքը լսենք։ Ուրեմն, Աստված, սիրելի քույրեր, եղբայրներ, իր խոսքը շատ կարևորեց, և մենք էլ պետք այդ խոսքը կարևորողներ լինենք, ոնց, ոչ միայն մեր մտքով, ոչ թե մեր խոսքով միայն, այլ այդ խոսքը մեր կյանքից ներս պահելով։ Ամեն մեկս մեղավոր մարդիկ ենք, այստեղ նստածներս, բոլորս, բայց շատ կարևոր է հասկանանք, որ մեր մեղքերը Քրիստոսի վրա դրվեց, ինքը վերցրեց այդ մեղքերը, և այդ մեղքերի գինը ինքը վճարեց, և մենք այսօր ազատագրվում ենք Հիսուս Քրիստոսի արյունով, և մենք այսօր մաքրվում ենք Աստծո խոսքով, երբ որ այդ խոսքը մենք լսողներ ու կատարողներ լինենք։ Այսօր մի քանի հատվածներ ենք միասին կարդալու Պողոս առաքյալի ամենասիրելի աշակերտը Տիմոթեոսի մասին, սիրելիներ, ոնց որ այսօրվա օրացույցի նյութը ասում է, Աստված պաշտությունը օգտակար է ամեն ինչի համար, քանի որ այն խոստանում է կյանք տալ թե այս և թե հանդերձյալում։ Աստված պաշտություն, ինչ ա նշանակում Աստված պաշտություն, Աստծուն պաշտել։ Մենք ոնց ենք Աստծուն պաշտում, փառք ենք տալիս Աստծուն, աղոթում ենք մեր գործերով, ավետարանի կյանքը ապրելով, չէ, մեր կյանքը դառնում է Աստված պաշտության կյանք։ Չեմ ուզում գնանք ծայրահեղության, մարդիկ կան, հենց ասում ես, դու Աստվածապաշտ ես, չէ, ես մոլերան չեմ, չգիտեմ ես չեմ, դրա հետ կապ չունի։ Աստուն ինչքան շատ ճանաչենք, Աստուն ինչքան ավելի մոտենանք, սիրելիներ, դա միայն մեր օգուտի համար է, միշտ սա հիշենք։ Ուրեմն եկեք տեսնենք մեր սիրելի առաքյալ Տիմոթեոսը, որ Պողոս առաքյալի լավագույն օգնականն էր, և տեսնենք, թե Տիմոթեոսը ինչ հետաքրքիր հատկանիշներ ուներ, ինչ բնավորության գծեր ուներ, որ լավա, որ մենք էլ Տիմոթեոսի նման լինենք, մենք էլ այդ տեսակ աշակերտ լինենք Աստծո համար, սիրելիներ, և միասին, երբ որ քննենք, ամեն մեկս այս բանը մեր մեջ, մեր մտքի մեջ քննելով ես կուզեմ այստեղից գնանք տուն։ Գիտեք, որովհետև շատ հաճախ ա լինում, որ ոնց որ Հակոբոսի թղթում են կարդում, ասում ա մարդիկ նայում ա իրան հայլու մեջ, տեսնում ա իր խնդիրները, պրոբլեմները, հենց շրջվում գնում ա ու մոռանում ա։ Մենք շատ հաճախ տենց ենք վարվում, գալիս ենք, Աստծո խոսք ենք լսում, Աստված ցույց ա տալիս մեր սխալները, մենք մեր մտքի մեջ չենք պահում, չենք անդրադառնում, չենք ուզում աշխատենք մեր վրա, որ այդ սխալները այլևս չլինի։ Դուրս են գալիս եկեղեցուց, դուրս են գալիս աղոթքից, մեկ է հոպ մոռանում ենք, ու հետո ընկնում ենք աշխարհի քողսերի մեջ, խնդիրների, զբաղումների մեջ, հետո ասում ենք, «Վայ, ինչի է իմ կյանքը այսպիսին, ես չեմ հասկանում»։ Շատ պարզ, որովհետև մենք շատ շուտ մեր մտքից հանում ենք տիրոջ խոսքը, հանում ենք այս Աստծո լսելուն ամենակարևոր բանը։ Ուրեմն առաջի հատվածը պետք է կարդանք Գործ Կառաքելոց 16-րդ գլուխ 1-ից մինչև 3-րդ տները։ Հոր Որդու Սուրբ Հոգու անունով, ամեն։ Պողոսը եկավ, հասավ Դերբե և Լուստրիա, և այնտեղ Տիմոթեոս անունով մի աշակերտ կար, հավատացյալ հրեա կնոջ և հեթանոս հոր որդի, որ վկայված էր Լուստրիացի և Իկոնացի եղբայրների կողմից։ Պողոսը ուզեց նրան իր հետ տանել ու վերցրեց, թլպատեց նրան այդ տեղերում գտնվող հրեաների պատճառով, քանի որ բոլորն էլ գիտեին, թե նրա հայրը հեթանոսը։ Ուրեմն Տիմոթեոսի մասին, սիրելիներ, այս կարճ հատվածից մի քանի կարևոր բաներ ենք տեսնում։ Ուրեմն Պողոս առաքյալը, երբ որ եկավ, ասում ա Դերբե, Լուստրիա, այնտեղ ասում ա Տիմոթեոս անունով մի աշակերտ կար։ Տեսնում ենք, որ այս Տիմոթեոսը աշակերտ էր։ Աշակերտ, մենք երբ որ լսում ենք, սիրելի քույրեր, եղբայրներ, մտածում ենք, դպրոցում էինք աշակերտ ու վերջ, մինչև մեր, չգիտեմ, ծեր լինելն էլ, մինչև այս աշխարից գնալն էլ,
հոգևոր կյանքի մեջ ամեն մեկս կոչված են Քրիստոսի աշակերտը լինելու։ Աշակերտ ով է, ով պատրաստակամ է սովորելու, ով եկել է, որ վերցնի, սովորի, ումից մենք պետք է սովորենք, Հիսուս Քրիստոսից, սիրելիներ։ Եթե մենք քրիստոնյա ենք, եթե մենք եկել ենք տիրոջ դաշտի մեջ, եթե մեզ Աստված կանչել է, իր զավակներն է դարձրել, մենք պետք է աշակերտի նման լինենք։ Եվ ասում է Տիմոթեոս անունով մի աշակերտ կար, հավատացյալ հրեա կնոջ և հեթանոս հոր որդի։ Տեսնում ենք, որ առաքյալը ասում այս Տիմոթեոսը ինչ ընտանիքի մեջ էր մեծացը, երիտասարդ մի տղա, և ասում է մայրը ով էր, հրյա էր, հավատացյալ մամա ուներ, քիչ հետո կկարդանք, որ տատիկն էլ էր հավատացյալ, և ասում է հեթանոս հայր ուներ, հեթանոս։ Այսօր մեր ընտանիքների մեջ էլ շատ անգամ տեսնում ենք, որ մեկի մաման է քրիստոնյա, պապան քրիստոնյա չի, կամ հակառակը և այլն, բայց նաև տեսնում ենք, որ այս Տիմոթեոսի ընտանիքում էլ հայրը որպես հեթանոս շատ բաներ է արգել է իր կնոջը, Տիմոթեոսին, հա, բայց տեսնում ենք, որ այս կինը, Տիմոթեոսի մաման, ինչպիսի հավատք է ունեցել, որ այդ հավատքը, այդ իր ապրած կյանքը ազդել է Տիմոթեոսի վրա։ Եվ տեսնում ենք, որ Տիմոթեոսը, ժողովրդի լեզով ասած, քաշել էր մորը, հա, մոր կողմն էր քաշել, ոչ թե հոր կողմը։ Ու ինչ ձևի մարդ էր դարձել, ասում ես Տիմոթեոսը լավ վկայություն ուներ, ասում է, Լուստրե և Իկոնիոյի եղբայրների կողմից։ Մեր համար էլ այսօր շատ կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մենք ասում ենք քրիստոնյա ենք, եթե մենք ասում ենք Քրիստոսի աշակերտն ենք, մեր եկեղեցում մեջ, որտեղ ենք գնում եկեղեցի, կամ եղբարակցության մեջ, չէ, կամ մեր շրջապատի մեջ, տների մեջ, մարդկանց առաջ մենք ինչ վկայություն ունենք։ Մարդիկ, երբ որ մեզ նայում են, կներեք արտահայտությանս, ասում են, այս ով այս հետամնաց մարդ ա, կներես կամ ցնդած մարդ ա, կամ խելքից պակաս ա, ինչ են ասում մեր մասին, թե ասում են, սա Աստծո զավակ ա, սա շատ առաքինի կինը, սա շատ առաքինի երիտասարդ ա, մարդ ա, չգիտեմ, ամեն մեկիս մասին ինչ ա վկայում մեր շրջապատը և առավել ևս եկեղեցու մեջ, ինչ են վկայում մարդիկ։ Տեսեք Տիմոթեոսի մասին շատ լավ վկայություն ուներ։ Երբեմն տեսնում ես եկեղեցու մեջ պատարակի ժամին մարդիկ թափթփված բաներ կանեն, գնացել են պատարակի, պատարակն ա գնում, հաղորդությունը պատրաստվում ա, քահանան շրջվել ա, խաչակնքում ա և այլն, մարդը այն մեկը նրա հետ ա խոսում, այնի ուրիշ բանով ա զբաղված, այն մեկը մտել ա հեռախոսի մեջ, լավ պատարակի ժամին, հա։ Մարդիկ ինչ կմտածեն մեր մասին, երբեմն մենք ասում ենք մեզ հեչ հետաքրքիր չի, բայց սխալ է այս տեսակ մտածելը։ Մենք տեսնում ենք, որ որպես Քրիստոսի զավակներ մեր պարտականությունն է, որ ոնց որ Տիմոթեոսը տեսեք, դեռ երիտասարդ մեկներ, բայց ինչ լավ վկայություն ուներ, ասում է, որ վկայված էր Լյուստրացի և Իկոնիացի եղբայրների կողմից։ Ուրեմն տեսնում ենք, որ այս Տիմոթեոսը լավ համբավ ուներ, լավ անուն ուներ։ Չգիտեմ, ձեզանից շատերին տարիքով մեկը կար, ասում, ամբողջ այդ թաղամասում, ասում են ինքը բարի տատիկը, ո՞նց էր վաստակել այդ անունը, ում տեսնում էր մի կանֆետ էր տալիս, մի քաղցր խոսքեր ասում և այլն, ասում են ինչ բարի տատիկը։ Մեր բակում էլ մեկը կա, բոլորը կներեք նորից ժողովրդի լեզվով ասած, յախա են թափ տալի, մի հայոյող, տատի է, տատի է, բայց ընենց կեղտոտ բերան ունեցող, ընենց վատ վարքագից ունեցող մի հատ կերպար, որ հեչ ասելու չի, որ արդեն հոգին տալու վրա է ու այդ ձևի մարդ։ Բայց շատ կարևոր է մենք չդառնանք այդպիսին, մենք միշտ հիշենք, որ ամեն ժամանակ Աստված մեզ կանչել է փոփոխության։ Չասեմ արդեն ծեր եմ, ես էլ չասեմ երիտասարդ եմ, ինչ լավա, ես ավելի լավ տեղում եմ, քան դուք, ոչ, սիրելիներ, ամեն մեկս մեզ պետք ա նայենք, ամեն մեկս մեզ Աստծո առաջ պետք ա կշռենք, ասում է նայեք ձեր հավատքի առաջնորդին և կատարողին,
Մենք պետք է միշտ համեմատվենք Հիսուսի հետ, սիրելիներ։ Միշտ պետք է մեր կյանքը համեմատության մեջ դնենք Աստծո խոսքի հետ։ Եվ տեսնում ենք, որ Պողոս առաքյալը ասում է, ուզեց նրան իր հետ տանել։ Ուրեմն տեսել է, ինչ հետաքրքիր երիտասարդ է, ինչ ձգտող, սովորող, լավ էլ վկայություն ունի, եւ ուզեցել է իր հետ տանի, ու վերցրեց, թլպատեց նրան այդ տեղում գտնվող հրեաների պատճառով, քանի որ պետք է Տիմոթեոսին տաներ հրեական այդ համայնքների մեջ ավետարանը քարոզելու, որ կարողանային իրան լսեին, վաղը հրեաները չմերժեին, չասեն, «Ա, էսի հեթանոսը, ինչի»։ Ինչի մինչև այդ ժամանակ թլպատված չէր Տիմոթեոսը, որովհետև գիտենք, հերով էր, հեթանոս մեկն էր, արգելքը եղել, չի թողել, որ թլպատվի մինչև այդ։ Այսօր էլ ինչքան ընտանիքներ կան, հայրերը ըմբոստանում են, խեղճ մամաները հոժարեն, բայց հայրերը ըմբոստանում են, որ այդ երեխեն չմկրտվի, դեմ են մկրտությանը, առանց մտածելու, առանց հասկանալու, առանց պատկերացնելու, որ ինչ է մկրտությունը, սիրելիներ, դեմ են կանգնում ուղակի։ Բայց տեսեք ինչ հավատք ունեցել Տիմոթեոսի մայրը, որ ոնց է կարողացել հեթանոս ամուսնու հետ ապրել, բայց այդ միջավայրի մեջ իր երեխուն ոնց է դաստիարակել, որ այդ երեխեն Տիմոթեոսը արտակարգ ընտիր հավատքը մանկուց լսել ու մեծացել ու դարձել է շատ լավ աշակերտ Քրիստոսի։ Եվ տեսնում ենք, որ Պողոս առաքյալը իր հետ վերցրեց, թլպատեց, ինչու համար, քանի որ բոլորն էլ գիտեին, որ նրա հայրը հեթանոս էր, ասում են։ Ուրեմն, սիրելիներ, այս կարճ հատվածից տեսնում ենք Տիմոթեոսի մասին, տեսնում ենք երկու կարևոր բան, որ ինքը լավ վկայություն ուներ, և Տիմոթեոսը իր մոր կողմն էր, այսպես ասած, բռնել, մոր նման այդ հավատքը ուներ։ Հաջորդ տեղը, որ ուզում եմ ընթերցել, սիրելիներ, Տիմոթեոսի մասին տեսնենք էլ ինչ հետաքրքիր բաներ ենք սովորում մեր կյանքի համար։ Ֆիլիպեցիների 2-րդ գլուխ 19-ից 23-րդ համարները ասում է հետևյալը. Բայց հույս ունեմ Տեր Հիսուսով, Տիմոթեոսին շուտապույտ ուղարկելու ձեզ մոտ, որպեսի իմ սիրտն էլ հանգիստ լինի, երբ ձեր լուրերը իմանամ, որովհետև նրա նման սրտակից մեկը չունեմ, որ հարազատաբար հոգա ձեզ համար։ Մյուս բոլորն իրենց շահն են փնտրում, և ոչ Հիսուս Քրիստոսինը, բայց դուք ևս գիտեք նրա հավատարմությունը, որովհետև ինչպես զավակը հորը կծառայեր, այնպես էլ նա ինձ հետ ավետարանին ծառայեց։ Արդ հույս ունեմ նրան ուղարկել, հենց որ վիճակս հստականա։ Ամեն։ Այս հատվածից մի քանի դարձյալ հետաքրքիր հատկանիշներ, որ սովորում ենք Տիմոթեոսի մասին։ Պողոս առաքյալը ասում է, որ հույս ունի, որ Հիսուս Քրիստոսով Տիմոթեոսին շուտ ուզում է ուղարկել իրենց մոտ։ Ֆիլիպեցիներին է ուղում նամակը, և բնական է, որ ենտեղ է ուզում ուղարկի այդ եկեղեցուն։ Ասում է, որպես իմ սիրտն էլ հանգիստ լինի, երբ ձեր լուրերն իմանամ, որովհետև նրա նման սրտակից մեկը չունեմ, որ հարազատաբար հոգա ձեզ համար։ Հլը նայեք ինչ հետաքրքիր հատկանիշ ունի Տիմոթեոսը։ Պողոս առաքյալը ասում է, նրա նման սրտակից մեկը չունեմ, որ հարազատաբար հոգա ձեզ համար։ Ուրեմն ինչքան կարևոր է, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք, երբ որ մենք իրար քույր եղբայր ենք ասում, մենք իրար հանդեպ ինչ լինենք, ասում է, սրտակից, սիրտը ցավում է կողքինի համար, սրտակից լինենք մեկս մեկի համար, անտարբեր չլինենք մեկս մեկի համար։ Սա շատ խորը բան է, որ գալիս է ճշմարիտ հավատքից։ Եթե մարդը ճշմարտապես Աստծոն է ճանաչում, իրա սիրտն էլ պետք է փոխվի, մեր սրտերը պետք է փոխվի, Հիսուսի նման լինի։ Հլը Հիսուսի սիրտը նայեք, աշխարհի համար ոնց է ցավ քաշել, եկե աշխարհի համար խաչվելը։ Եթե մենք անտարբեր լինենք Աստծո համար, Աստվածը տենց բան կաներ,
ասում է Աստված այնպես սիրեց աշխարը, հլը չափը նայեք Աստծո սրտի, ու այդ քայլն է անում, իր սիրելի միածին որդուն է տալիս։ Ուրեմն տեսնում ենք, որ Տիմոթեոսը լավ սիրտ ուներ և հոգ էր տանում, ինչպես Պողոս առաքյալը ասում է, իրան եմ ուզում ուղարկեմ, որովհետև ինքը հարազատի նման ձեզ կնայի։ Վերջերս մի տեղ էինք, մի այդպես խումբ կար, իրանց չգիտեմ ասում են եկեղեցի թե ինչ, և իրանց այդ ավակը կամ այդ հովիվը, ում հանդեպ խնդիր ունեին, այդ մարդը պատրաստ է թողնի ու փախնի, թողնի հոտը ու փախնի, այսինքն դուրս է գալիս վարձկանի նման, էլի։ Բայց եթե դու սրտակից չես, եթե դու ցավ չես քաշում քո հոտի համար, ով պետք է անի։ Սա նույնն է, որ մեր ընտանիքի մեջ մեր երեխեն մի խնդիր ունենա, մենք թողենք փախնենք, ասենք էլ դու մեր երեխեն չես, հաջողություն, ո՞նց կլինի, սրտակից պետք է լինես, պետք է կարողանաս օգտակար լինես, օգնես։ Ուրեմն ասում է Տիմոթեոսը հարազատի նման էր օգնում, հարազատի նման էր հոգտանում։ Գիտեք, այսօր բաներ կա, մարդը գործ է անում, կարող է վարձքի համար, փողի համար ինչ-որ գործ անես, բայց երբ որ կա մի գործ, որը սրտանց ես անում, հարազատաբար ես անում, հա, և Տիմոթեոսը այստեղ իր ծառայությունը Աստծո հանդեպ հարազատաբար էր անում։ Պողոս առաքյալը գիտեր, որ ինչ որ անելու է Տիմոթեոսը սրտանց է անելու, ինքը աչառություն չի անելու իր ծառայության մեջ, և սա մեզ համար նույնպես շատ կարևոր օրինակ է։ Ինչու ասում եմ, մյուս բոլորը իրենց շահն էին փնտրում և ոչ թե Հիսուս Քրիստոսինը։ Ինչի համար, երբ որ մենք մեկին ուզում ենք ծառայենք, հեշտ չէ ծառայությունը, դժվարությունների ենք հանդիպում, շատերը թուլասիրտ են ելնում, կեսից հետ են կանգնում, մի լավ բան են սկսում, թուլասիրտ են դառնում, հետ են կանգնում, հարատևություն չունեն, չեն կարողանում մինչև վերջ այդ լավ բանը, լավ ծառայությունը տանեն առաջ, հա։ Եվ Պողոս առաքյալը ասում է, մյուսներ իրենց շահն են փնտրում։ Ուրեմն բացի ամենակարևոր բանը մեր կյանքում, սիրելիներ, մի քիչ էլ կողքինի շահը փնտրենք։ Մենք չէ, որ իրար քուր եղբայր ենք ասում, մեկս մեկի համար հոգ տանենք, մեկս մեկին ինչ-որ բանով օգտակար լինենք։ Ասում է, մենակ ձեր անձերի շահը մի փնտրեք։ Ու առաքյալը շարունակելով ասում է, բոլորը իրենց շահն են փնտրում, ոչ թե Հիսուսինը, բայց դուք ևս գիտեք նրա հավատարմությունը, որովհետև ինչպես զավակը հորը կծառայեր, այնպես էլ նա ինձ հետ ավետարանին ծառայեց։ Տիմոթեոսը հավատարիմ ծառայում էր Քրիստոսի ավետարանին։ Այսօր մենք էլ կանչված ենք, սիրելի քույր երեխաներ, հավատարմորեն Քրիստոսի ավետարանին ծառայելը, մեր ընտանիքների մեջ և ընտանիքներից դուրս։ Ամեն մեկից դերն է այս ավետարանին ծառայելը, և հավատարմորեն Պողոս առաքյալը միտեղ ասում է, «Վայ ինձ, որ ես չքարոզեմ»։ Մենք հենց այնպես չենք եկել Աստծո մոտ, սիրելիներ։ Աստված մեզ հենց այնպես չի կանչե, որ մենք գանք Աստծո մոտ ու պարապ սարապ նստենք, ապրենք, օրեր անցկացնենք ու գնանք։ Սրա համար չի կանչե մեզ։ Աստված ասում է, «Ես ձեզ ընտրեցի, դրեցի, որ գնաք ու պտուղ բերեք»։ Աստված պտուղներ է ուզում տեսնի մեր վրա։ Եվ մեզանից յուրաքանչյուրի պարտականությունն է, ոնց որ Տիմոթեոսն էր, ասում է, սրտանց հավատարմությամբ ծառայեմ, ասում է, ինչպես զավակը հորը, այնպես էլ ասում է Տիմոթեոսը ծառայում էր ավետարանի քարոշչությանը, սիրելիներ։ Արթույս ունեմ նրան ուղարկել, հենց որ վիճակս հստականա, ուրեմն ասում էր Պողոս առաքյալը։ Ուզում եմ մյուս հատվածն էլ կարդանք, սիրելիներ, 2 Տիմոթեոս, առաջի գլուխ 5-րդ համարը։ Մտաբերում եմ այն անկեղծ հավատը, Պողոս առաքյալն է ասում Տիմոթեոսին, որ քո մեջ է, որ նախապես կար քո տատի Լավոդիայի և քո մոր Եվնիկեի մեջ, համոզված եմ, որ կա նաև քո մեջ։ Ուրեմն այս Տիմոթեոսի ծնողները ոնց որ ասեցինք, հետաքրքիր էր, հավատարիմ մամա ուներ, հրյա, և հեթանոս պապա ուներ, բայց իրա հավատքը ավելի մոտ էր իրա մոր հավատքին, մոր հավատքն էլ իրա տատու
Ու առաքյալը ասում է, մտաբերում եմ այն անկեղծ հավատը, ուրեմն մեզանից յուրաքանչյուրի համար կարևոր է անկեղծ հավատք ունենալ։ Անկեղծի հակառակը ո՞րն է, կեղծավոր, չէ՞, մարդիկ շահադիտական հավատներ ունեն, Աստուն հավատամ, որ Աստված այս բանը ինձ տա, Աստուն աղոթք անեմ, Աստծո ասածը անեմ, որ այս բանը սենց լինի։ Մենք ինչ-որ այսպիսի բաներ ենք մտածում շատ հաճախ, բայց առաքյալը մեզ կոչ է անում և հորդորում է, որ Տիմոթեոսի նման ասում է, անկեղծ հավատք ունես, անկեղծ լինենք Աստծո առաջ, Աստուն անկեղծ վստահողներ լինենք, Աստուն անկեղծ սրտով օրհնենք, գովենք ու փառավորենք սիրելիներ։ Ասում է, այդ անկեղծ հավատը, որ քո մեջ է, որ նախապես կար քո տատի և քո մոր մեջ, և համոզված են, որ կա նաև քո մեջ։ Ուրեմն տեսեք, սա ևս մեկ անգամ մեզ ցույց է տալիս, որ այն մարդիկ, ովքեր ասում են, երեխեքը ինչ են հասկանում, որ երեխուն փոքրուց ավետարանեք պատմում և այլն, շատ բան են հասկանում, հենց փոքր տարիքից է պետք կրթել մեր զավակներին Աստծո խոսքով, ոնց որ իր տատու ու մամայի մոտ փոքր տարիքից մանկուց այդ անկեղծ հավատքը տեսավ, լսեց։ Ինչ եք մտածում, եթե իր տատն ու մաման Տիմոթեոսին մենակ պատմեին Հիսուսի մասին, բայց իրանց աչքի առաջ չապրեին այդ կյանքը, կվերցներ Տիմոթեոսը այդ հավատքը, ոչ, սիրելիներ, ինչ որ պատմել են իր տատին ու մաման, անկեղծ ապրել են։ Ինչ գիտենք, որ իրանց կյանքը ազդեցիկ ա եղել, որ Տիմոթեոսը մնացել ա նույն այդ հավատքի մեջ, և առաքյալը ասում ա, համոզված եմ, որ այդ նույն հավատքը քո մեջ էլ կա։ Հայրը հեթանոս էր, եթե սխալ ապրեին, մանավան տղա երեխա, ավելի հոր կողմը պետք ա գնար, չէ, բայց նայեք Աստված ինչ մեջ շնոր էր արել, և իրա մոր աղոթքներով, տատու աղոթքներով և ապրած կյանքով Տիմոթեոս ինչ լավ վկայություն ուներ, սիրելիներ։ Եվ վերջի հատվածը, որ Տիմոթեոսի մասին դարձյալ մի քանի կարևոր բան ենք սովորում, դա Տիմոթեոս, 2-րդ Տիմոթեոս, 3-րդ գլուխ 14-ից մինչև 17-րդ տներն է, սիրելիներ։ Բայց դու հաստատ մնա այն բանի մեջ, որ սովորեցիր, և որին հավատարիմ եղար, ուրեմն կոչ է անում Պողոս առաքյալը Տիմոթեոսին հաստատ մնալ, ուրեմն մեր կյանքի մեջ պահեր ա գալու, որ մեզ սասանելու են, մեզ ուզելու են գցեն ես հավատքից, ըմբոստանալու են, ոնց որ շատերը, բայց առաքյալը կոչ է անում Տիմոթեոսին ու նույն կոչը ինձ և ձեզ անում, ասում է դուք հաստատ մնացեք այն բանի մեջ, որ սովորեցիք և որին հավատարիմ եղար, գիտես թե ումից ես սովորել, որովհետև մանկուց գիտես Սուրբ գիրքը, որոնք կարող են քեզ իմաստուն դարձնել փրկության համար այն հավատի միջոցով, որ Քրիստոս Հիսուսով է։ Սուրբ գրքի ամեն մի գիրք աստվածաշունչ է և օգտակար ուսուցանելու, հանդիմանելու, ուղելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը լինի կատարյալ և պատրաստ ամեն տեսակ բարի գործերի։ Ուրեմն տեսնում ենք, որ առաքյալը կոչ է անում Տիմոթեոսին, որ նա հաստատ մնա այդ սովորած բաների վրա, և ինքը կոչ է անում ևս մեկ անգամ, որ Տիմոթեոսը հիշի ումից ա սովորել այդ ամեն ինչը, ով ա փոխանցել իրան, Պողոս առաքյալից անմիջական։ Այսօր հերթը մերն ա, այսօր մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի առաքյալները, Քրիստոսի ավետարանը մեր մայր եկեղեցու միջոցով, չէ, առաքելական մեր եկեղեցու միջոցով, առաքյալների միջոցով, եկեղեցու միջոցով բերեցին, տվեցին մեզ։ Եվ հիմա հերթը մերն ա, սիրելիներ, Քրիստոսի աշակերտը լինելու և Քրիստոսի ավետարանը պահելու անխարդախ, անկեղծ հավատով, որպեսի կարողանանք մենք էլ մեր կյանքի մեջ ճշմարտապես Աստծուն փառավորողներ լինել։ Ինչի առաքյալ այդքան Տիմոթեոսին հորդորում, որ մնա այդ խոսքի մեջ, ինչու, ներքևում հետաքրքիր է ասում, ասում է Սուրբ գիրքը կարող է քեզ ինչ անել, մի քանի բան, իմաստուն դարձնել փրկության համար այն հավատի միջոցով, որ Քրիստոս Հիսուսով է, Սուրբ գիրքը
ամեն մի գիրք աստվածաշունչ է եւ օգտակար, ինչի համար ուսուցանելու, հանդիմանելու, ուղղելու եւ արդարության մեջ խրատելու համար։ Ինչի՞ է պետք այս բաները անենք, որպեսզի Աստծո մարդը լինի կատարյալ եւ պատրաստ ամեն տեսակ բարի գործերի։ Եթե որ մենք հաստատ ենք մնում Աստծո խոսքի մեջ, մենք միշտ պատրաստ ենք մնում Տիրոջ առաջ, որ Տերը կարողանա մեզ օգտագործել։ Որ ամանն ենք մենք օգտագործում տանը, սիրելիներ, որ ամանը։ Երբ որ ճաշակերած մեջ է տես թողածա, թե մաքուր լվացած այնտեղ, որ ամանն ենք մենք օգնում, մաքուրը։ Ուրեմն եկեք Տիրոջ շնորով, սիրելիներ, ամեն մեկս մտածենք, որ մենք Տիրոջ աշակերտ ենք դարձել, եւ Աստված այսօր մեզանից յուրաքանչյուրից ուզում ա, որ մենք էլ Տիմոթեոսներ լինենք, եւ մենք էլ ինչ որ մեկի համար կարող ա Պողոս առաքյալի նման լինենք։ Մարդիկ կան, որ ձեզ են նայում, ձեր երեխաները, ձեր թոռները, դուք են մարդիկ եք, ում աչքի առաջ պետքա ապրեք, եւ այդ մարդիկ նայեն ձեզ, եւ իրանց հավատքը նմանվի ձեր հավատքին։ Եվ մեր կյանքում եթե չկան այս տեսակ մարդիկ, սա շատ վատ է, սիրելիներ։ Մենք միշտ Քրիստոսի աշակերտը լինենք, միշտ սովորողի դերում լինենք, սովորենք եւ կիրառենք մեր կյանքերի մեջ։ Տերը թող օրհնի, զորացնի, եւ մեր սուրբ առաքյալների բարեխոսությամբ թող մեզ, մեր եկեղեցին հաստատ պահեն, եւ մեզ էլ առաջնորդեն, որ մենք կարողանանք Քրիստոսի ընտիր աշակերտները լինենք իր անվան ու փառքի համար։ Ամեն։